Ողջույն։ Վերջին օրերին Facebook-ում նկատած կլինեք որոշ գրառումներ կամ լրատվամիջոցների հրապարակումներ, որոնք այդ սոցիալական ցանցը մակագրել է որպես կեղծ տեղեկատվություն։ Սա նոր գործիք է, որը Հայաստան բերեց մեդիա նախաձեռնությունների կենտրոնի Մեդիայի կայքը։ Հունիսի 1-ից կայքի ստուգված է բաժինը ներգրավվել է Facebook-ի փաստերի ստուգման ծրագրում։ Այս գործիքի, ինչպես նաև սոցիալական ցանցերում, մասնավորապես Facebook-ում, fake news-ի կեղծ տեղեկատվության մասին ես զրուցեմ Մեդիայի խմբագիր Գեղամ Վարդանյանի հետ։ Գեղամ, շնորհակալություն, որ եկաք։ Ես շնորհակալ եմ, որ եկաք։ Նախ խնդրում եմ առանձնացնել, թե ինչի մասին է խոսքը, ինչպես հասակ այս արդյունքին։ Խոսքը ծրագրի մասին է, որ մենք իրականացնում ենք մեր վրացի գործընկերների հետ, Pastmetri հետ, և խոսքը Facebook-ի փաստերի ստուգման ծրագրի գործունեությունը կամ տարածման աշխարհագրությունը Հայաստան հասցնելու մասին է։ Կան հարցեր, որի մասին խոսել ենք հունիսի 1-ից սկսած, բայց երևի նորից պետք է անընդհատ չենք օգնի խոսելուց։ Այն ինչ որ մենք անում ենք կապված է ընտրությունների հետ Հայաստանում, որովհետև նաև մամուլի հաղորդագրության մեջ նշված էր, որ հունիսի 1-ին տարածվեց Pastmetri, մեդիա նախաձեռնությունների կենտրոնի և Facebook-ի կողմից, որ կարևորելով ընտրությունները և հատկապես ընտրական շրջանում, նախընտրական շրջանում, ընտրությունների օրը, հետընտրական շրջանում, հնարավոր ապատեղեկատվության աճը իր բոլոր դրսևորումներով, մենք այս ծրագիրը նախաձեռնում ենք առայժմ 2 ամսով։ Տեխնիկական հարց, կարևոր հարց, ինչի փաստ, վերացական Pastmetri հետ, այդ մասին նույնպես խոսվել է, պարզաբանվել է, և նորից ասեմ, պատճառն այն է, որ մենք խոսում ենք Facebook-ի այդ փաստերի ստուգման մեծ ծրագրի մասին, որը ունի մի քանի սկզբունք։ Ինչն է խնդիրը, ընդհանրապես ինչի է սա արվում։ Մենք բոլորս տարիներ շարունակ բողոքում ենք Facebook-ում ապատեղեկատվությունից, ապատեղեկության աճից, ապատեղեկատվության աննախադեպ աճից և այլն և այլն։ Եվ որ բողոքում ենք, այդ բողոքները հասնում են բնականաբար Facebook-ին, որը մասնավոր ընկերություն է, և մարդիկ, խմբագրությունները, խմբագիրները, պետությունները, բոլորը այդ մասնավոր ընկերությանը ասում են, լսի, քո միջավայրում տարածվում են ոչ ճիշտ տեղեկություններ, դավադրության տեսություններ, կեղծ լուրեր, և մի բան արա այդ պատմության հետ։ Եվ Facebook-ը անում է տարիներ շարունակ, և ինչ է անում, անում է այդ փաստերի ստուգման ծրագիրը, որը այդ ընկերության կողմից մշակված ծրագիր է, որը շատ պարզ կառուցվածք ունի։ Կա IFCN, այսինքն փաստերի ստուգողների միջազգային ցանց, որը աշխատում է American Pointer Institute-ի միջոցով, և այդ ցանցին անդամակցելու համար որոշակի քայլեր պետք է անեն այն կազմակերպությունները, ովքեր զբաղվում են փաստերի ստուգմամբ, այսինքն պետք է համապատասխանեն որոշակի ստանդարտների, դիմեն, ներկայացնեն թղթեր, կայքում համապատասխան լինեն այն ստանդարտների, որոնք համապատասխանում են փաստերի ստուգմանը, այսինքն անցնեն որոշակի քայլերով, ֆիլտրերով, որպեսզի դառնան IFCN-ի անդամ, այսինքն IFCN-ի անդամ դառնան, անդամ վճարում են տարեկան, IFCN-ի անդամ դառնալը ենթադրում է փաստերի ստուգման համար որոշակի մակարդակ, որ ստանդարտներ, որոնք որ սահմանված են, որոնք պետք է բավարարել։ IFCN-ի անդամ դառնալուց հետո արդեն դու կարող ես համագործակցել Facebook-ի հետ այդ ծրագրի շրջանակներում։ Այսինքն Facebook-ը իր համար որպես չափանիշ շատ պարզ ընտրել է IFCN-ի անդամակցությունը, այսինքն դառնալ IFCN-ի անդամ նշանակում է արդեն համապատասխանել այն ստանդարտներին փաստերի ստուգման համար, որոնք ճանաչում է Facebook-ը, լավ ասած։ Եվ վերջացնեմ, գուցե այդ հարցը կապներ։ Հայաստանից դեռևս չկար կազմակերպություն, որը այդ պրոցեսները անցել էր։ Մենք այդ պրոցեսը սկսել էինք անցյալ տարի պատերազմից առաջ, հետո ստոպ տվեցինք ու պատերազմից հետո այդպես մնացել էր։ Մենք այդ պրոցեսը չէինք շարունակում անդամակցության ուղղակի, որովհետև երկիրը լրիվ ուրիշ պատմությունների մեջ ընկավ։ Վրացի մեր գործընկերները այս ծրագրով մեզ հետ կապվեցին, խոսեցին, և քանի որ վրացական Pastmetri-ը IFCN-ի անդամ է, ինչը նշանակում է, ունի այն ստանդարտները, որոնք միջազգայինորեն ընդունված են Facebook-ի կողմից, և Facebook-ի լիարժեք գործընկեր է, և մեր փաստերի ստուգման թիվը և վրացական Pastmetri փաստերի ստուգման թիմը համատեղ սկսեցին այս ծրագիրը Հայաստանի համար առայժմ 2 ամսով։
Ես է պատմություն ես ծրագրի համար։ Այսինքն երկու ամսից կեղծ տեղեկատվություն գեներացնող լրատվամիջոցները, կայքերը, Facebook-յան օգտատերերը կարող են ազատ շուտ չքաշել։ Ես չգիտեմ, ես գուցե մենք շարունակենք այդ ծրագիրը Facebook-ի հետ։ Իրականում ասենք Հայաստանում շատ հետաքրքիր է այս պատմությունը։ Հայաստանում փաստերի ստուգմամբ զբաղվողները ահագին շատ են։ Մի քանի 3-4-5 կազմակերպություն ես գիտեմ, միայն մենք չենք, մյուսներն էլ։ Եվ մենք տարիներ շարունակ այդպիսի հոդվածներ գրել ենք ապատեղեկության տարբեր ձևերի մասին և երբեք այսպես հանձնակայք չենք ստացել, փաստորեն, երբ որ Facebook-ի միջոցով որոշակի գործողություններ են կատարվում, ավելի էֆեկտիվ է դառնում, անկախ ամեն ինչից մենք շարունակելու ենք մեր աշխատանքը, մեր մեդիայում մեր ստուգված է բաժինը, որը գոյություն ունի ֆորմալ 19 թվականից, բայց այդ ժանրը մեր մոտ եղել է շատ ավելի շուտ, ինչ վերաբերվում է ինչ կլինի օգոստոսին, ա տարբերակ մենք երկարաձգենք մեր համագործակցությունը, բ տարբերակ չենք երկարաձգի, բայց մեր գործը կշարունակենք անել, և գ տարբերակ, որը այսպես թե այնպես լինելու է, մեր գործողությունները կշարունակենք IFCN-ին անդամակցելու և Facebook-ի լիարժեք գործընկերը դառնալու համար Հայաստանից։ Քանի որ մեր դիտող քաղաքացիներից շատերը չեն տեսել այդ գրառումները, իրանք կան, ես լրատվական դաշտի ներկայացուցիչներս տեսել ենք, բայց շատերը չեն դիտել, տեսել։ Խնդրում եմ պարզաբանել, ինչ է անում Facebook-ը, ինչ տեսք են ունենում այդ գրառումը, ինչպես պետք է լրատվամիջոցը, այսպես ասեմ, այդ ազատվի այդ վճռից, որտեղ վճիռ է կոչվում։ Շատ կարևոր է դա։ Ինչի համար է ընդհանրապես այս ծրագիրը, ոնց որ ասեցի, այդ ամենամեծ սոցիալական ցանցը չի ուզում, որ իր տարածքում, իր միջոցով տարածվի ապատեղեկատվություն։ Եվ դրա համար ընտրել է այդ մեխանիզմը։ Եվ որպեսզի ինքը չանի այդ գործը, և որպեսզի ինքը չունենա այդ մեծ թիմը աշխարհով մեկ տարածվող, պատկերացրեք, քանի երկիր կա, և ամեն մի ոչ բոլոր երկրներում, բայց շատ-շատ երկրներում այս ծրագիրը աշխատում է այնպես, որ Հայաստանը կամ Վրաստանը օրիգինալ են։ Աշխատում է այս ծրագիրը առանձին անկախ փաստերը ստուգող կազմակերպությունների հետ, որոնք, ոնց որ ասացի, IFCN-ի անդամ են, ունեն որոշակի ստանդարտներ և փուլեր անցած, համապատասխանում են Facebook-ի չափանիշներին։ Եվ բոլոր այն դեպքերում, երբ որ փաստերի ստուգման կայքը հայտնաբերում է, ընդ որում շատ հստակ են 6 տիպերը Facebook-ի համար, որոնք կան, և այդ մասին գրվել է, հիմա անգիր կարող է չհիշեմ, կեղծ լուր, մասամբ ճիշտ, մանիպուլյացիա, missing context, այսինքն համատեքստի բացակայություն, ճիշտ և այլն, այսինքն այդ 6 չափանիշ կա, 4-ի դեպքում, այդ 6-ի 4-ի դեպքում, երբ որ փաստերի ստուգման կայքը, որը այդ ծրագրի անդամ է, գրում է հոդված, այն բոլոր Facebook-յան հղումները, որոնք որ տարածել են այդ տեղեկատվությունը, ընդ որում հոդվածը կարող է գրված լինի մեկ օրինակի հիման վրա, բայց այդ նույն լուրը, նույն տեղեկությունը տարածած լինեն ևս 10, 20, 30, 50, 60 կամ 130 ուրիշ Facebook-յան էջեր։ Բոլոր այդ փորձակնված և վճիր կայացված, ասենք օրինակ սխալ լուր կամ մանիպուլյացիա, այդ վճիրը ստացած բոլոր լինքերը Facebook-ից ստանում են, այսպես ասած, պիտակ։ Եվ այդ հրապարակման վրա գալիս է այդ պիտակը, որը ասում է, ընդ որում ասում է իր ընթերցողին, ուրիշ մարդու չի ասում, Facebook-ի օգտատիրոջն է ասում, որը այդ ինֆորմացիան տեսնում է, ասում է մանիպուլյացիա, ենթադրենք, ստուգված է անկախ փաստերը ստուգողների կողմից, ահա հոդվածը, որը կարող եք ծանոթանալ, և տակը արդեն գործողություններ, թե ինչ կարող է անել մարդը այդ պիտակը հանելու համար։ Կամ լրատվամիջոցը։ Կամ լրատվամիջոցը։ Եվ ինչ պետք է անի։ Այնպես չի, որ այդ վճիր կոչվածը վերջնական է, չգիտեմ, և անբեկանելի է, բազմաթիվ տեղեր և նույնիսկ և նաև այդ հրապարակ այդ պիտակների մոտ կա, թե ինչպես այդ հարցին լուծում տալ։ Մարդը, Facebook-յան օգտատերը, կայքը, լրատվամիջոցը, ով որ ապատեղեկատվություն է տարածել, մանիպուլյացիա կամ չգիտեմ կեղծ լուր, ընդ որում հայերենով այդ ապատեղեկատվություն բառը միանշանակ է հնչում, անգլերենով կարող լինել disinformation, այսինքն չարամիտ ապատեղեկատվություն կամ misinformation, այսինքն միամիտ սխալ, որը որ կարելի է ուղղել, որ չես ուզել դա տարածել ստացվել։ Ինչ է անում։
կարդում է առաջին հերթին գրված, ասենք օրինակ մեր կողմից գրած fact check հոդված։ Կարդում է եւ իր համար մտածում է, ինքը համաձայն է սրա հետ թե չէ, որովհետեւ բնականաբար մենք նույնպես կարող ենք սխալվել։ Կամ ինչ որ բան տեսած չլինենք, կամ ինչ որ բան բաց թողած լինենք։ Եվ պատրաստում է իր տեքստը արդեն fact check կայքին, հա։ Մեր դեպքում appeal@factcheck.g, հա, որտեղ շարադրում է այն, ինչ որ ինքը մտածում է դրա մասին, այսինքն կարող է գրել հարգելի փաստերը ստուգողներ, մենք կարդացինք ձեր հոդվածը, ձեր գրածի ISS 2.7 համաձայն, ենք այս երրորդ կետը գիտեք, գուցե սխալ եք եղել կամ ամբողջությամբ համաձայն չենք, օրինակ, ստանում ենք նամակը, քննարկում ենք իրար հետ մեր գործընկերներով, եթե քննարկելու կարիք կա, եթե պարզ գործողություն չէ, էլի, եւ պատասխանում ենք, եթե մենք ինչ որ բան այն չեն կարել կամ փաստարկը համոզի չէ, մենք պատասխանում ենք հարգելի էս ինչ, ձեր դիմումը ընդունված է, մենք այս կետը կփոխենք եւ ձեր մեր վճիրը կփոխվի, օրինակ ասենք գրել ենք սխալ լուր կամ կեղծ լուր, կդարձնենք օրինակ բացակայող համատեքստ, օրինակ եմ ասում կամ մասամբ ճիշտ, չգիտեմ, որպես օրինակ եմ ասում, կամ չենք ընդունում, իսկ եթե չենք ընդունում, մենք SS կետերով ձեր բողոքը համարում ենք, որ ընդունելի չէ, եւ մենք SS կետերով ճիշտ ենք ստուգել փաստերը, բայց ես առաջարկում ենք այս պիտակը վերացնելու համար անել ուղումները եւ պիտակը կվերանա, կամ ուղակի նամակ գրել եւ ուղելուց հետո նամակ գրել, այսինքն ինչպիսին պետք է լինեն ուղումը, կայքում որտեղ որ գրված է տեղեկատվությունը, հենց վերնագրում հստակ լինի, որ ուղված է, եւ տեքստում հստակ լինի, որ ուղված է այս հոդվացի հիման վրա, եւ արդեն այդ նամակը որ գնա, այդ պիտակը կվերանա, այսինքն այդ են խաղի կանոնները, որ ծրագրի համար սահմանված են, ուրիշ ասենք գործողություններ առանձնապես չկան անելու, այս դու աշխատում ես Facebook-ում, քո ինֆորմացիան տարածում ես Facebook-ում, ընդունել ես Facebook-ի կանոնները եւ դրանք Facebook-ի բոլորի համար աշխատող կանոններից մեկն են։ Եվ ամենապարզ տարբերակը նման պիտակ ստանալուց ժամանակ այդ գործողությունները կատարելն է, հաղորդակցվելն է այդ խողովակով, որի մասին ասացի։ Եվ մենք պատահական չի, որ վերջին մի քանի օրը անընդհատ կարճ, բարձ կետերով Facebook-յան եւ ոչ միայն մեր արխիվում ինֆորմացիա ենք տեղադրում, մարդիկ պիտակ ստացողները ինչպես ինչ գործողություններ անեն այդ պիտակները հանելու եւ իրենց ինֆորմացիան ուղղելու համար։ Իհարկե ամենա, եթե այդպես ավելի պարզացնեմ խոսակցությունը, պիտակ չստանալու ամենակարևոր քայլը տեղեկատվությունը ստուգելն է եւ փորձելը չտարածել։ Գեղմ, նախքան հարցազրույցը ես ցանոթացա որոշ լրատվամիջոցների հրապարակումներին, տարբեր հրապարակումներ են եղել, այդ թվում լրատվամիջոցների խմբագիրներ են գրել, իրենց կայքերում են հրապարակումներ եղել եւ պետք է իրենց դժգոհությունները ուզում եմ ձեզ փոխանցեմ, ձեր պարզաբանումը ստանամ։ Գրանցել եմ եւ դրանցից առաջնայինը այն է, որ իրենք ձեզ մեղադրում են, որ սա իշխանական ինչ որ լծակ է լրատվամիջոցներին ճնշելու համար։ Խնդրում եմ այդ մասով ասել, իշխանության հետ դուք կապ ունեք։ Ես տեղին չեմ համարում այդ հարցին պատասխանել, ճիշտն ասած, եւ տեղին չեմ համարում այդ խոսակցության մեջ մտնել, որովհետեւ ես նոր երկար ժամանակ բացատրում եմ ինչ ծրագրի մասին է խոսքը, եւ մենք խոսում ենք Facebook-ի միջավայրում աշխատելու մասին, Facebook-ի հետ աշխատելու մասին, փաստերի ստուգման ծրագրի մասին, որի մաս ենք կազմում մենք, եւ այդտեղ Հայաստանի ներքին արտաքին քաղաքականությունը, միջազգային կազմակերպությունները առանձնապես, դեսպանատները, մարդի իրավունքների հետ կապ ունեցող մարդիկ, լրագրողական կազմակերպությունները առանձնապես այս դեպքում շատ-շատ անելիք չունեն։ Մենք պատրաստ ենք լսել բոլորին, խոսել բոլորի հետ, բայց մենք խոսում ենք ծրագրի հետ, որը աշխատում է, եւ այդտեղ քաղաքական մեղադրանքների մասին ես ընդհանրապես չեմ ուզում խոսել, որովհետեւ կարծում եմ, որ այդ խոսակցությունը մեզ անիմաստ տեղեր է տանել եւ անիմաստ էներգիա ու ժամանակ է տանել մեզ։ Ինչ են նաեւ նրանք ասում։ Ասում են, ձեր գործողությունները հանգեցնում է գովազդի կորստին, որտեղ շատ լրատվամիջոցներ հենց Facebook-ից են գովազդ տանում, դիտումները գալիս են Facebook-ից, այսօր կարդացի հրապարակի գլխավոր խմբագրի գրառումը, որ իրենց 220 000 հետևորդ ունեցող Edge-ը
չի գործում, այս մասին ինչ կասեք? Ես կասեմ, որ ոչ թե մեր գործողությունները, այլ նրանց գործողությունները, բնականաբար, որովհետև եւ ոչ թե մեր գործողությունները, այլ Facebook-ի կանոնները։ Կանոններ են սահմանված Facebook-ում ինֆորմացիան տարածելու եւ այդ ինֆորմացիան տարածելու ժամանակ հնարավորինս ապատայեկատվությունից զերծ մնալու համար։ Հիմա այնպես է ստացվել, այդ կանոնները հասել են Հայաստան։ Ես կարծում եմ դա վատ չի։ Եվ հասկանալի է, դա դրական լուր է։ Դրա համար այս հարցերը կան, իմ կարծիքով։ Ես կարծում եմ դա դրական լուր է, որ այդ հասել է Հայաստան, եւ ես բոլոր խմբագիրներին եւ բոլոր բովանդակություն ստեղծողներին ուղղակի առաջարկեմ, բոլոր կանոնները պարզ գրված են Facebook-ի համար, Pastor Instagram ծրագրի մասին, կարդալ, ուղեցույցները կար, այդ ուղեցույցներով առաջ գնալ եւ հաղորդակցվել այդ խողովակով, որը որ տրված է։ Ավելին, սա անգամ ուշացած քայլ է, ես կասեի։ Ինչև է, մեկ այլ հարց էլ կա, թե ինչ սկզբունքով եք ընտրում։ Ես էլի տեսակնադատություն, որ միայն իշխանահաճո կամ իշխանությանը վնասող նյութերն են փաստաստուգվում, բայց միաժամանակ ես ուսումնասիրեցի կայքը եւ տեսա, որ օրինակ Ռոբերտ Քոչյանին առնչվող նյութեր ստուգվել, որը Քոչյանի մասին ապատակատվություն կար, տեսա տարաբնույթ նյութեր, որոնք առնչվում էին ընդդիմությանը եւ կեղծ էին համարվել, ինչպես նաեւ տեսա լրատվամիջոցներից, օրինակ հայկական ժամանակի նյութը կեղծ համարված, Սիվիկի նյութը կեղծ համարված, ամեն դեպքում պարզաբանեք, թե ինչ սկզբունքով եք ընտրում։ Մի քանի գործիք ենք կիրառում, հնարավոր փաստերի ստուգման ենթակա գրառումները հայտնաբերելու համար։ Ա. Գործում է մոնիտորների թիմը, որոնք որ իրականացնում են մոնիտորինգ։ Այսինքն ունեն ցանկեր, որտեղ ընդգրված են բնականաբար իրենց ընդդիմադիր կամ իրենց իշխանամետ կամ իրենց, չգիտեմ, որևէ ձև կամ պարզապես սունկ կայք կամ կլիքբեյթ կայք կամ Facebook-յան էջ հանդեսացող, չգիտեմ, լրատվամիջոցը չեմ կարող ասել սունկ կայքերին, հա, այդպես միավորները, որոնք որ պատրաստում են իրենց մոնիտորինգը։ Այդ մոնիտորինգի համար, բացի այդ մոնիտորինգը, նաև մենք, մեր ֆակտ-չեքերների թիմը օգտագործում է Facebook-ի մոնիտորինգի գործիքները, ամենահայտնի գործիքը CrowdTangle-ն է Facebook-ի համար, որը որ միանգամից մոնիտորինգ է անում Facebook-ը, եւ այդ CrowdTangle-ով մենք տեսնում ենք այն բովանդակությունը, որը ամենաշատն է տարածվում, եւ այն բովանդակությունը, որը որ պոտենցիալ հնարավոր է, որ ստուգման ենթակա լինի, նաև Facebook-ը ունի գործիք, որը որ ցույց է տալիս յուրաքանչյուր երկրում ամենաշատ տարածվող բովանդակությունը, պոստերը, գրառումները, դա նույնպես դրացիչ մոնիտորինգի հնարավորություն է, բացի դրանից մենք նաև հետևում ենք եւ եթերին, այն իմաստով, որ եթերը կարող են նաև հասնել Facebook, եւ ուղղակի կարդում ենք կայքերը, մոնիտորինգ ենք անում, եւ հայտնաբերված պոտենցիալ ստուգման ենթարկված նյութերը հավաքվում են, եւ հետո մենք որոշում ենք իրար հետ քննարկման ժամանակ, թե առաջին հերթին որ նյութն է ստուգելի, հա, որովհետեւ ամենակարևոր չափանիշներից մեկը այդ նյութի ստուգելի լինելն է, եւ այսինքն որևէ սահմանափակում չկա, թե ով է գրել լուրը, կա սահմանափակում։ Սահմանափակում է այնը, որ Facebook-ը քաղաքական գործիչներին չի ստուգում։ Այսինքն մենք նախընտրական շրջանում, օրինակ, որևէ տեխնացուի, որևէ մարդու, որը ընդգծված էր որևէ նախընտրական ցուցակում, ինչքան էլ ապատայեկատվություն տարածել, մենք նրանք չէին կարող նրան ստուգել, որովհետև Facebook-ը համարում է, որ քաղաքական գործիչներին չպետք է ստուգվի, եւ դա խոսքի ազատության։ Այսինքն իրենց ելույթները նկատի ունենք։ Հա, խոսքը, Facebook-ում խոսքը։ Այսինքն, եթե քաղաքական գործիչը Facebook-ում խոսում է, Facebook-ի սկզբունքներից մեկը այն է, որ քաղաքական գործիչների խոսքը չպետք է սահմանափակվի, որովհետեւ ընտրողները ավելի շատ տեղյակ լինեն քաղաքական գործիչների խոսքին, եւ նաեւ այս պնդման հիմքը, ենթադրությունը Facebook-ի կողմից իրենց կանոններում գրված, այս դեպքում ես ասում եմ, ինչ որ կարդացել եմ Facebook-ի անձ չեմ ասում, այն է, որ քաղաքական գործիչները ավելի պատասխանատու են իրենց խոսքի նկատմամբ։ Չգիտեմ, այդպես ուզում ասեմ, իրականում միգուցե այդպես չի, բայց այս լավագույն մղումներով են ասում, էլի, եւ ասենք նույն ձեւով, ասենք օրինակ մենք ստանում էինք նաեւ կանարավորություն ուղարկել
լուրը, որ մենք ստուգենք, նաև լսարանը ինքը կարող է մեզ ուղարկել, եւ մենք օրինակ մեր Facebook-ի page-ի միջոցով մեր ստանում ենք մեդիայի Facebook-ի page-ի միջոցով ստանում ենք հոդվածներ, որոնք որ առաջարկում են մեզ ստուգել, մեր վերացի գործընկերները կայքում ունեն տեղ, որտեղ որ հնարավոր է ուղարկել օրինակ հոդված ստուգման համար, եւ ասենք օրինակ 3 ստացել էինք մի քանի հղում ստուգման համար մեր վերացի գործընկերների միջոցով, եւ ասենք այնտեղ հիմնականում Նիկոլ Փաշինյանի ելույթներն էին առաջարկում ստուգել, կարծեմ պատասխանած պետք է լինենք, եւ այդ մասին անդադ խոսել են քաղաքական գործիչներին, ցավոք չենք կարող ստուգել։ Այսինքն այստեղից պատասխանը, թե ինչու դուք չեք ստուգել հենց Նիկոլ Փաշինյանին, Ռոբերտ Քոչարյանին, Արթուր Վանեցյանին, Սերժ Սարգսյանին։ Այո, մենք Facebook-ի կանոններով, եւ դա գրված է նույն Facebook-ի այդ փաստերի ստուգման ծրագրի մեջ, պարզ լեզվով գրված է, Facebook-ը ընդ որում դա քննարկվում է աշխարհում որ վերասի, որովհետև մենակ Հայաստանում չի այդ խնդրը, ասում ինչի չեք վաստուկում քաղաքական ուղտիշներին, աշխարհում խմբագիրները, մեդիա համայնքը քննարկում է Facebook-ի հետ այդ սահմանափակումը վերացնելու հնարավորությունը ապագայում, դա չգիտեմ ինչ կլինի։ Բայց նրանց վերաբերյալ լուրերը, մանիպուլյացիաները հնարավոր է ստեղծել։ Օրինակ տեսա նյութ, որ վերաբերում էր նախընտրական շրջանին, որ Ռոբերտ Քոչարյանը Արցախից վերելի ավտոբուսներով մարդկանց եւ վրայերթի եւ վթար է եղել եւ դա կեղծ էր համարվել։ Հա, որովհետեւ դա ոչ թե Քոչարյանի ասածներ կամ ասենք քաղաքական, դա օկտատերեր էին, ովքեր որ տարածել էին այդ լուրը, որը սուտ էր, ասենք բնականաբար չէր այդ վրայերթը։ Բնականաբար չէ, ուղղակի չէր եղել։ Եվ մի դժգոհ վրայերթը չէ, բանը վթարը կներեք։ Ավտոբուսի վթարը։ Եվ մի դժգոհություններ կապված այն հանգամանքի հետ, որ դուք ստուգել եք մամուլի տեսություններ եւ հարցազրույցներ, օրինակ հարցազրույցների դեպքում ճակերտավոր ասած այդ մեղքը լրագրողինը չէ, մենք եթե մենք կանչում ենք զրուցակիցներ, որոնք ասում են որոշ հանգամանքներ, որոնք զրպարտի չեն, որոնք ատելություն չեն պարունակում, օրինակ դրական որևէ խախտում չկա և հետագայում կարող են համարվել մանիպուլյացիա, դա փաստացի մեր մեղքը չի, որտեղ մենք չենք կարող նրանց խոսքը ամեն անգամ ստուգել կամ է գրաքննել չտեղադրել հարցերը։ Մենք խոսում ենք այս պահին քննարկվող և ընթացքի մեջ գտնվող բողոքի մասին, որի հետ կապված ստացել ենք բողոք, ուղարկել ենք պատասխան, ես շատ չեմ ուզենա հենց դրա մասին խոսել, ես կուզեմ խոսել բովանդակության համար պատասխանատվության մասին։ Այս ծրագիրը եւ այս խոսակցությունը, որ առաջացել է այս ծրագրի հետ կապված, գուցե լավ առիթ է խոսելու, թե մենք որպես լրագրողներ եւ խմբագրություններ ինչի համար ենք պատասխանատու ընդհանրապես։ Շատ հեշտ է վերցնել եւ վերահրապարակել հայտնի, անհայտ, տարբեր հայաստեր ունեցող որևէ մեկի Facebook-յան ստատուսը քո կայքում եւ ասել, որ ես դրա համար պատասխանատվություն չեմ կրում։ Չեմ կարծում, որ դա արդար է, վերջացնեմ։ Մի նկատառում, այս առումով շատ դատապարտմիջոցներ բլոգային տիրույթ են ստեղծել։ Ամեն ինչ լցնում են, հետո արդարանում են, որ սա բլոգ է, մենք դնում ենք, հետո առանցին կարող ենք երկել կամ չերկել։ Լավ բաներ արդարանալը, մենք պետք է մենք գոնենքներս մեզ հետ ազիվ լինենք, որովհետեւ մենք ենք մեր ձեռքով դա վերցնում եւ դնում մեր անունը դրած բլոգային տիրույթում։ Ինչ տարբերություն դա դրա անունը այսօրվա լուրեր.am-ը, թե բլոգ այսօրվա լուրեր.am-ը, ես չեմ հասկանում, այսինքն դու պատասխանատու չես այն միտրի, իսկ ով է պատասխանատու այն միտրի, այսինքն այդ խոսակցությունը գուցե շատ լավ է մեզ համար, ներքին որ մենք ունենանք, խմբագրությունը պատասխանատու է այն կոնտենտի համար, որ ինքը տարածել է, նաև հարցազրույցի, որովհետև երբ որ հարցազրույցի ժամանակ մարդը ակնհայտ դավադրության տեսություն եւ կեղծ լուր է տարածում, այդ խոսակցությունը դու ինչ որ չափով կիսում ես այդ պատասխանատվությունը նրա հետ, այսինքն ոչ ուղղակի կիսում ես, որովհետև դա նաև քո բովանդակությունն է եւ դու չես կարող արդարանալ, որ ում ասես հարցազրույցի կանչես եւ ինչ ասես խոսի այդ մարդը, որովհետև եթե այդ մեր սիրած մեր ծրագրերից մեկի ձևով վերաձևակերպեմ, եթե մենք ասում ենք դու այն ես ինչ տարածում ես, դու այն ես ինչ ստեղծում ես, դու այն ես ինչ վերահրապարակում ես, դու այն ես ինչ որ քո կայքում հայտնվում է, այսինքն պարտադիր չէ, որ կիսես այդ բովանդակությունը, բայց երբ որ դու տեսնում ես, որ այդ բովանդակությունը ակնհայտ կեղծ է, սուտ է, ապատայակատվություն է, ապա հենց այդպես էլ դնելու, հենց այդպիսի մեսիջներով տարածելը, կարծում եմ, նաև պատասխանատվություն կիսելա դառնում։ Մենք նորից եմ ասում, խոսում ենք ընթացիկ բողոքի մասին, որի կամ գանգատի մասին, որտեղ գրագրությունը ընթանում։ Այս ամենի արդյունքում կարող է առաջանալ մամուլի ազատության սահմանափակման մտահոգություն, ինչ է կարծում։ Չէ, իհարկե,
ես կարծում եմ, որ մենք գործընթացի մեջ ենք, ես կարծում եմ, որ այս խոսակցությունը, նորից եմ ասում, նաև ինքներս մեզ նայելու խոսակցություն է, ինչ բովանդակություն ենք մենք ստեղծում, ինչ բովանդակություն ենք տարածում և ինչ միջավայրում ենք տարածում. Մենք խոսում ենք Facebook-ի սահմանած կանոնները, մասնավոր ընկերության, Facebook-ի սահմանած կանոնները այդ ընկերության միջավայրում աշխատելուց հարգելու, ընդունելու մասին։ Ուրիշ ոչինչ էստեղ չկա։ Քննարկումը նորից եմ ասում, շատ կարևոր է, մենք մեդիանախաձեռնություններում ունենք քննարկումների, off-record քննարկումների սովորաբար ֆորմատ, կոչվում է լրադադար, և կարծում նաև հատկապես լրագրության մասին խոսելու և նորից ևս մեկ անգամ մեր գործընկերներին պատմելու այս մեր ծրագրի տեխնիկական մանրամասների մասին, որոնք որ փաստորեն շատ կարևոր են, մենք նախաձեռնում ենք մինչ շաբաթվա սկիզբ միատել մեր կազմակերպությունում հանդիպել բոլոր հետաքրքրվող մարդկանց հետ և այդ քննարկումը անել այդպես։ Ինչևէ չեմ բացառում նաև, որ այս ամենը մաքրի մամուլի կեղծ տեղեկատվությունից։ Ես թերահավատեմ, որ երբևէ մամուլը այդ մաքրվի կեղծ տեղեկատվությունից և օգնի, ասում եմ, որոշակի դեպքերում, այսպես ասած, ավելի ուշադիր լինել, որովհետև ես հասկանում եմ, որ պիտակավորում, որ խոսում ենք, ուցե չասենք, պիտակավորված edge-ը նաև հետո սահմանափակումներ է ստանում, դիտելիությունն է նվազում, գովազդնելու հնարավորությունն է նվազում, ընդ որում ես կառաջարկեի խմբագրությանը նաև որոշ դեպքերում տեսնել նաև ուրիշ ձևի պիտակներ իրենք ունեն, թե չէ, միշտ չէ, որ հենց այդ պիտակների մասն է խոսքը, բայց ես ուրիշ խոսակցում եմ։ Այնպես չի, որ աշխարհում բոլորը գոհ են Facebook-ի այդ փաստերի ստուգման ծրագրից, բոլոր նկատի ունեմ ոչ թե, այսպես ասած, վատ խաղացողները, այլ որակյալ մեդիայի կողմնակիցները, որովհետև ինչքան էլ Facebook-ը իր փաստերի ստուգման ծրագրով փորձի օգնել, որ իր միջավայրում կեղծ լուրերը քչանան, մեկ է դրանք չեն քչանում և մեկ է դրանք կան, այսինքն մենք միշտ ավելին ենք պահանջում, եթե կուզեք որպես բովանդակություն ստեղծողներ Facebook-ից, քան նա տալիս է և այդ խոսակցությունը միջազգային մամուլում, նահանգներում, ամեն տեղ, Ռուսաստանում նույնիսկ երևի թե չգիտեմ, այդ խոսակցությունը կա, որ դուք ավելի քիչ եք անում և դուք բավարար չափով չեք աշխատում, որպեսի կեղծ լուրերը չլինեն, որովհետև ասենք նույն մեր մեխանիզմը, որ նկարագրում եմ, ասենք շատ դեպքերում ակնհայտ սունկ և clickbait կայքերը, երբ որ ստանում են պիտակը, իրենք արդեն գիտեն, որ եթե ուղում անեն, այդ պիտակը կվերանա և շատ արագ պիտակը ուղում են անում և պիտակը վերացնում են, բայց ստեղ ինչն է հարցը, գրվեց կեղծ լուրը, մինչև մենք այդ կեղծ լուրը տեսանք, մինչև այդ կեղծ լուրի մասին փաստերի ստուգումը արեցինք, մինչև կեղծ լուրի մասին փաստերի ստուգման մասին նոտվածը գրեցինք, մինչև վերապարակեցինք, ասենք գոնե մի 24 ժամ անցավ, այդ ընթացքում այդ ինֆորմացիան արդեն տարածվեց, մինչև ինքը պիտակավորվում և ուղվում է, ինքը արդեն կոպիտ ասած իր ասև գործը արած ալնում, այսքան այնպես չի, որ մենք այդ հարցերը այնպես շատ էֆեկտիվ լուծում են, մենք մեր կողմից որպես փաստերը ստուգողներ և երևի թե Facebook-ը որպես միջավայր, այսքան այդ խնդիրը, այդ կեղծ լուրերի հետ կապված պատմությունը, այդ կեղծ ընդ որում շատ լայն եմ ասում, ապա տեղեկատվության հետ կապված պատմությունները կարծում եմ անընդհատ լինելու են։ Բայց այստեղ դրական մի կողմ կա այս ամենը, որ այդ կեղծ տեղեկություն գեներացնող կայքը, տվյալ դեպքում սունկ կայքը կամ օգտատերը ստանում է հարված, որը վնասում է իրեն նաև ֆինանսապես և հետագայում ավելի զգոն կլինի կամ չի կրկնի դա։ Հա, և հատկապես այս դեպքում իհարկե մեր շատ կարևոր է այդ clickbait կոչված կայքերը, որոնք որ այստեղից այնտեղից հորինված տեղեկատվություն ստեղծելով ուղղակի գումար են աշխատում և այդ այն նպատակը, և բնականաբար շատ կարևոր է, որ մեր լավ գործընկեր խմբագրությունները այս ծրագիրը ավելի լավ ընդունեն, լավ հասկանան և կարողանան ճիշտ աշխատել այս ծրագրի շրջանակներում։ Բայց նորից եմ ասում, ամենակարևորը մենք մեր փաստերը ստուգենք, նոր դա հրապարակենք, դա է խնդիրը, դա է առաջին քայլը ընդհանրապես բոլորիս համար։ Եվ որպես ամփոփում, ի վերջո այս ամենի նպատակը որն է, ուղել, շտկել այն լրատվամիջոցներին, օգտատերին, որոնք կեղծ տեղեկատվություն, մանիպուլյացնող տեղեկատվություն կամ յուրաքանչյուր սխալ տեղեկատվություն են գեներացնում, թե ի վերջո դաշտից նրանց դուրս բերել։ Կարծում եմ օգնել մարդկանց, որ չմանիպուլացվեն և չխաբվեն, այսինքն խոսքը որևէ լրատվամիջոցի մասին չէ, խոսքը մարդկանց մասին է, ովքեր որ Facebook-ում լուրեր են կարդում և ոչ խնդիր կա նրանց օգնել շտկելը, չգիտեմ, այսինքն մենք բաց ենք ցանկացած կոնսուլտացիայի, ցանկացած
Pastoris Stugman hat kapfas, das sind Tatsi, kam Newter Drama, Drelu hat kapfas, Meng Gelpek Chenko, so mich vor Meka, da stehst du, du sollst mich benachrichtigen, aber weißt, Meng, Hosumek, Martkans Massi, mir Lessalani Massi. Heißt dann Lessalani Massi, wo ich mich chich hosum. Ich spiele das so, dass mir Love in Kirsch, Herr Paraka Hostigran, Paskevichan, heißt dann Schad Depkirim, Tertele, Namaknere, wo was Pashtonianerin, wo ist Depkirim, Karakan Gurzin. Ich habe mich nicht gesagt, dass ich nicht gesagt habe, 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 dass ich nicht gesagt habe. Ich habe mich nicht gesagt, dass ich nicht gesagt habe, dass ich nicht gesagt habe. Ich gehe sicher, dass die Medien, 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 die Medien,